գալի, դու օգտագործում ես քեզ Չէ, ես ծանոթ ոչ թե այս տպավորությունը վրես թափեց, ես Այսա երկրորդ անգամ թե երրորդ անգամ տեսա նույն բանն է, էլի, ոնց որ այն հունական արտաններից։ Բայց այդ է կարևոր որ կասկածի տակ դնես։ Ինքը, բայց դա է պետք տեսնել թե հետևի կառուցող սարքերը գրում Բերի, ոչ ասել ես էլի չէի տեսնել։ Վեպը կարդաս հետևը կտեսնես։ Եթե նկարիչը պիտի նենց անել որ ես էլի տեսնել, ինքը նենց արել։ Վարին է լայս էի շատ կեսի Վարին է նայ։ Հոգրատարը գրած, չէ կազմի վրա։ Կարդացողը ասում է ինչքան եք ձեզնից զզվում։ Չուզում ասել կարար ասել թող հեղինակը բան աներ։ Բեզադար գրել, այսինքն ինքը բացա, ինչի, այսինքն միանգամից դիտողը իր ամբողջ ստերեոտիպներով պատասխանում է թե պատկերին, թե տեքստին։ Նաև դիտողի, ընթերցողի ու հանդիսատեսի։ Ինչ ասել է տով է, ես քեզ շատ քասար հարց էի տալիս, մեր տով է։ Մելինը բայց նարատիվը դու ես կառուցում, այսինքն կարևոր է թե դու ինչ ես կարևորում։ Դու կարող ես այդ կերպարի այդ կնոջ մասին պատմությունը պատմես կամ կարող քաղաքի օրինակ եթե ես անեի, ինձ հետաքրքրներ այդ մեջի մարդը բանը, այստեղ հենց հանած է, մարդը հանած է։ Դրա մաս է ողարձանա։ Այսինքն դա դեց է, կարող Ուրիշ տեղ է մի քիչ գնում է, բանը, իրական որ վեպը կարդաս ինքդ կամ ես եմ իմ համար Կողքը տարն է կամ արին է, Իսկ լուսանկարները մենակ տեքստերի ձերկացողումներով է տեղադրվել, թե… Հա, էդ է լավ հարց է։ Որոշները, հա, որոշները չէ։ Իսկ ոնց է որոշը, որ չէ։ Սկզբից որն է եղել նկարը, թե Լուսանկարները որտեղ դու Սուտ, ես շատ կուզել այ, բայց չթողեցի։ Բայց որոշները ադեցի։ Ես ուզում էի, որտեղ լուսանկարներ կային, որ ինձ դրա շատ էին ազդել և ինչ-որ հատվածներ կային, որ անպայմանորեն հղում էին դրանց, բայց լուսերեն չուզեց, որ իրանք անմիջական էջի վրա կապ ունենան, այսինքն դու գուցե ընթերցես, հետո ինչ-որ պատկերներ քո մտքում մնան, հետագայում, երբ որ դու տեսնես այդ պատկերը, ինչ-որ ձևով կասոցացվեն և կստեղծվի այդ կապը։ Օրինակ Շուշիի դեպքում նույն էջի վրա է այդ որ կանված Մի քանիսը կա, Օրինակ սահմանադրության էջը սկսում է ձոնակի լուսանկարը։ Վերջանում է որ լուսանկարով սահմանադրություն։ Այսինքն սիմվոլիզմ ինչ-որ ձևով կա, չնայած ես փորձել եմ սիմվոլիզմից հեռու մնալ, բայց ինչ-որ բաներ սիմվոլիկ կապեր ունեն, հա։ Հետո մի ուրիշ բան լեզվի առումով, քանի որ խոսացից ծոմակից ու այդ խնդիրը, հա, որ հայերենը փառք Աստծո մենք այնքան պետք է շնորհակալ լինենք, ով որ չի փոխել դա կամ չի ավելացրել սեռային տարբերությունները, մենք ունենք այդ արտակարգ հնարավորությունը ստեղծելու ինչ-որ ձևով հավասար, հա, ոչ սեռային, ոչ հիերարխիկ ինչ-որ, չեմ ասում Վայ, էդի խոցել խծկին ասում է եդրելա Արիստական խոցել խծկին չի խծկվե Այն է ջոն չեմ ասում, արդում ասում, ինչ որ ժամանակ շենա բան է եղել, չէ։ Ոչ, երնեք չի եղել։ Այդ լատինաբան հայերենում է, որը… Հայ մտավորականության է բանոտում, մտավորականության զառանցանա է։ Հորդ չեղել է, բայց հարց հետի է, դու չի չղայլ է։ Եղել է, թե չեղել։ Հայրեն էսքան չգիտես, որ վիրավորեցին հայրենը, դրամար չղայնած։ Մարին է, հորդ չեղել է, թե չի եղել, հարցի։ Հորդ ու չի շատ գվի այլ դու ասի Բկավաս բան, աբեղյանը
փոխելա գիրքը կա, որը լավներ մի բան էլ ավելացնեմ, էլի է սրա հետ կապված։ Իմ համար շատ կարևոր էր, նա ինչքան էլ ասում ենք, որ չունենք սեռային տարբերակներ, բայց ունենք, օրինակ չեք ասում գրողուհի, չէ՞, կարող ասենք բանաստեղծուհի, բայց չենք ասում, ասենք հեղինակուհի, չենք Այդ արհեստականային բանաստեղծությունը չի բան։ Հանել եմ դրանք, ամբողջ գրքում այդ բաները հանված են, ու ստեղծվում է ինչ-որ հարցական, չես հասկանում, այս դաշնակահարը, որ ունի երկար մազեր եւ ինչ-որ կանացի ինչ-որ կեցած, բայց ինքը դաշնակահար է, կամ ասենք կա մեկը, որը Արմեն է, որը որ հաղում եմ Արմեն Օհանյանին, իրական Դες անունը կան, համ տղային, համ աղջկային, Արև, որ ինչ-որ ձևով է դա չի ընդգծվում եւ Հայաստան նայրի, չգիտեմ, կան անուններ, կամ ինչ-որ ձևով ես փորձել եմ գիտակցորեն հանել դրանք, այդ ուհիները կամ այն մարկետները, ոնց ասեմ, այդ հայերեն, ինչ-որ բաները, որ ընդգծում են, որ բնորոշում են մարդուն, որպես կին կամ տղամարդ, դրանք փորձել եմ ինչքան կարելի է հանել, որպես ընթերցողի մոտ ստեղծվի նենց ընթերցանություն կամ ընկալում, որ դու վստահ չես, սա կին է թե տղամարդ, անընդհատ այդ հարցականը կա։ Ես մի հատ հարցնում ասենք երկու սերայնացում հանվում է, ասենք սերայինը հանվում է, բանի առումով, սենց աշխարհայացքային առումով, և կերպարներ են, որ չկան, ունդեղ արդեն այդ բնաբանում թարգմանում ես տերները, այդ ուրվականները չէ, որ ուրվականները, այսինքն այդ ձայները, որ ներկա են, իրանք իրականում ուրվականներ չեն, դրական իմաստով ուրվականներ, ոչ են, որ գալիս են բողոյ են վախացնում են, հետևից հալած են, ոչ են իմաստով հասկանում ես, ինչ իմաստով եմ ասում ուրվականներ, որոնք լծվում են լեզվով, իրանք դատարկ են իրականում, և միայն լեզուն է, որ իրանք հնարավորություն է տալիս, որ իրանք լինեն խոսող և կենդանի, որտեղ արդեն սեռային հարցը դուրս է գալիս։ Գուցե, բայց ավելի շատ այս քինոյի հղումը ավելի շատ քննադատական է, ինքը նայում է անցյալին ու ասում է անմիտ է իմ համար այս անցյալը, Լուսինեն մի շատ հետաքրքիր գործ ունի, չեմ հիշում ին ես արել, 90-ականներին էր արել, my blood does not remember your history, իմ արյունը չի հիշում ձեր պատմությունը, հա, ինչ որտեղ հղում եմ անում նաև դրան, որ սա մի պատմություն է, որը ինչ-որ ձևով գրվել է և շատ միակողմանի մի ձևի պատմություն է, մի տեսակի պատմություն է, որը այս բնաբանով ես ամբողջովին դա ստվերների եմ վերագրում, որ սա իմ համար մեռած ինչ-որ ձևով անցյալ է, որը պետք է վերակենդանացվի ուրիշ ձևով։ Դրական ասում ուրվականները։ Բայց անունները կա, այս իրանը, դու ասում ես կա, բայց անունները կա, որոնց, այսինքն հետևից կարած գնաց գտնես, ես օրինակ մի, որ ընթերցում էի, սկզբից պատմեին որ երեխեքին, սկսեցի գնալ պատմությունների հետևից, այսինքն այս որ ասում ես այսով է, այս ինչ արել, այս որ արել է ինչի ասենք ծեղը, այսինքն վերականգնեմ են ինչ-որ Շուշանը չի գրել կամ չի ուզել գրի, հետո երբ որ նյութը գրում է, հասկացում որ այդ ինֆորմացիան ինձ ընդհանրապես պետք չէ, էլի։ Բայց անունների հետևից կարած ես տալիս եմ զուտ տեխնիկայի կիրառման իմաստով, այսինքն ուրվականը և լեզուն, զուտ տեխնիկապես իրանք ոնց են աշխատում իրար հետ, իմ հարցը տենց իրա պատմության հետևից գնալու չէ ուրվական բառը, որ ասում ես, դու իրանք զրկում ես։ Որոնք պատրաստ են գծվելու կամ աշխատելու վերաշխատելու, եթե լեզուն հայտնվում է կամ լարումը իրանց մեջ առաջանում է, լեզվի ու այդ։ Գուցե այդ ուրվականներին ընդհանրապես պետք չի լցնել, պետք է ուղղակի թողնել։ Լցնել, ես դրա համար ասում եմ, իրանք երկուսն էլ աշխատում են, երբ որ լարում է ստեղծվում իրանց մեջ, դրա համար եմ ասում, իրանք աշխատում են, երբ որ լարում կա։ Իրանք չեն աշխատում։ Չէ, բայց ուրվականներ կա, որ շատ ավելի բավերական, այդքան էլ Ես բավերականությունը հարցի տակ չեմ դնում, բարան, բացարձակ։ Խոսում եմ զուտ տեխնիկապես։ Ուրվական ստվեր բառերի, հա, իրանք չեն։ Ասենք հարաբերությունը լեզվի ու այդ ուրվականի ստվերի։ Հարաբերությունը ոնց է ստեղծում, լարումով այդ լեզուն և այդ լեզուն աշխատացնողը պիտի լարում հարաբերում նրանց մեջ, հակառակ դեպքում լեզուն չի աշխատում։ Լեզունը ոնց է աշխատում։ Ոնց է աշխատում։ Իմ կարծիքով դու արել ես տենց բան և ոչ միայն դու, որ բան այդ Ինդեղ լարում առաջանում լեզվի ու այդ խոսացնողի միջև,
Դեզո խոսացնողի ոչ ինչ որ հատ լավ։ Ինքականը դու ես Պատմում մտքովս անցավ այդ բանի հետ ուհիների հետ կապված։ Հնարավոր է որ դա հաստատման խնդիր է, ասենք գոյության հաստատման հարց է։ Օրինակ, ասես բանաստեղծուհի կա, բայց գրողի չկա։ Հիմա կերպարվեստի մեջ նկարչուհի կա, բայց քանդակագործուհի տերմինը չկա։ Այսինքն, եթե գոյություն չի ունեցել, այսինքն չի սեռականացվել եւ այդ նայի հարցնել Չէ, արևի գոյություն ունեցել է, բայց ոնց որ չի կարևոր, էլի չի նշվել։ Եղել ենք ինք հանդակագործել, բայց ոնց որ ուզում ասել հաստատություն։ հա, չի բանալու, չի աղաղ։ Արդեն եթե նկարին չկա իդեպ ուհին էք ուրական է, Ալիշան։ Ուրու և ուհի։ Արու էք։ Հա։ Ալիշան մի ասալի Ալիշան ասես ո՞ր։ Չէ, պարտապես ոչ թե հաստատություն կապված է։ Այլ հարցականի տակ դնել, պետք է դա տարբերակում դնել, պետք է թե պետք չի, դա է ուղղակի հարցնում։ Եթե դու հաստատ իմանայիր, որ սա ուհի է կամ առանց ուհի է, ինչ որ բան կփոխեր, դա քո իմանալու մեջ դրա։ Ինձ համար ոչ, ես Հա, ուղղակի չեմ ուզում ասել, որ հաստատում է ինքը, որ կան նաև ուհիներ և կան հանդակագործություններ։ Տեքստի մասին, որ պետաբանություններ են դնում, անդադար այդ հաստատման նոր ես ուղղակի զուգահեռաբար սկսեցի մտածել։ Երբեք չէի մտածել, այդ նոր որ աղվարկեցիք այդ փաստը զուգահեռաբար սկսեցի մտածել։ Արդյոք դա այդ գոյությունը հասարակության կողմից հաստատման խնդիր է թե ոչ։ Այդ թվում նաև այդ նայերի հարց, որը որ կարող է շատ լավ, կարող է շատ լավ։ Կարելի է ճշտել օրինակ։ Ես օրինակ հաճախ ինքս բռնում եմ, բռնացնում եմ, երբ որ ես ավտոմատ ուզում եմ ասել դերասանուհի, հետո հասկանում եմ ինչի համար դա մատնանշ է, ինչի տարբերակում մտցնել է ձևի։ Ասել դերասան, կին դերասանի դեպքում ասել դերասան։ Երբ որ ասում եմ դա, մարդկանց մեջ շփոթմունք է դա։ Դե մարդիկ բանջի չասում եք, ես միշտ կանջու բանաստեղծուհի չի լինի, բանջես այդ կանցնի, այդ նոր բան է լեզվին հետ։ Ինքը հայերենի բանից չի գալիս, լոգիկայից չի գալիս։ Որտեղ բան է Լրացուցիչ ինֆորմացիա։ Ոչ, ինքը հետևացնում է, ինքը ավելորդ բան է։ Բանաստեղծը, բայց ինչու չեն կարևոր, ես այդ չեմ։ որովհետև ինքը ուրիշ իմաստ ունի։ Ուհին ուրիշ իմաստ է տալի։ Բանաստեղծուհու դեպքում գուցե Սիլվա Կապուտյանը բանաստեղծուհի է, իսկ դու բանաստեղծ։ Հանգիստ թողեք էլի, Սիլվա Կապուտյանն էլ է բանաստեղծ, վեր թողեք։ Չէ, նա ուհի է, բայց դերասանուհու եւ Արմեն Օհանյանն ասես պարող։ Այո, պարող, հայերենում բոլորին ասում են պարող։ Հայերենի լոգիկայում չկա այդ ուհին, այդ ռուսերենից Այսինքն դա ստիպում է քո մտածելակերպը այդ մեկ ուրիշ ձևով Անգլերեն սա բառերը սերում։ Բայց ընդհակառակ պրոբլեմը բան արվում։ Հայերենի լեզվի լոգիկայում չկա։ Պրոբլեմը դու չես, ոնց ասեմ, թաքցնում ես պրոբլեմը։ Ինչ պրոբլեմ է։ Պրոբլեմ չկա։ Արհեստական պրոբլեմ է ստեղծում։ Չէ, դու նոր ասեցիր, որ երբ որ ասում ես բանաստեղծուհի, անլրջացնում է մոտեցումը։ Ես քո խոսքերն եմ։ Բայց ինչի ուհին անլրջությունը, եթե իրար հետ կապ։ Որովհետև արդեն կա բանաստեղծը։ Դու ոնց որ ոչ ես կպցնում իրանից, ոչ ես կպցնում։ Հայերենում բանաստեղծ արդեն շախմատ ու բանաստեղծ։ Ինչ ուհի կպցնում ես ոչ ես։ Բան ասենք բաներից ես կպցնում։ Չէ, որովհետև հայերենի լեզվի լոգիկայից այլ ասում անգլերենում, դա գուցե բնական անգլերենում բաժի բառերը սարում է։ Բայց հայերենի լոգիկայում լեզվի չի բանջում։ Դա սոցիալական բան է արդեն ավենա։ Աստվածի ոնց է կան, աստվածի։ Աստված չկա։ Չէ, բառը կա դեր։ Աստվածուհի Ոչ մի ձև չդի։ Աստվածուհի դոն այդ, աստվածուհի։ Ոնց։ Հիմա օրինակ բժշկի գնալիս Ես մի բժշկուհին ասեմ բժիշկ։ բայց ինչի էլի չեմ ասում
որ դա լավ չի, որ ասում եք, բայց ինչի է դա այդքան։ Որովհետև ասում ավելորդ բան է, դա պոչ է, ես ինձ վիրավորական է, ինձ իրան հետ Այդ դեպքում ուրեմն անուններն է պետքա չլինի Անունները ոչ չունեն, անուններ հենց իրենց մեջ են։ Չպետք է բաժանում լինի, ասենք հայկը տղու անունն է։ ասենք բանաստեղծող։ Չեք հասկանում։ Այդպես Համաձայն է որ մի չի լինի, բայց Այդ բացածը ճիշտ է, եթե դու անունին ոչ ավելացնեի, ասենք մի տղայի անուններ, ասենք թե այսքանը ոչ չկրծեի, հա, բաց է։ Այդ նույն սկզբունքով է կապվում։ Բայց եթե իմ անունը Մարինե է, Իրանը Պողոս է, դա կապ Պողոսը դու լինեիր Մարինեն ինքը, ուսումնասիրում ինչի՞ չէ։ Այդ գիտե եթերային հարցություն ուզում է։ Դու գեներային բանի վրա ես Դու ասում ես որ այդ ավելի ցածրացում է։ Այո, ինտենսիվացում է, բայց այդ Բայց ոչ բոլոր դեպքերում է։ վերկերն ասեն ինչ եք։ Մի հարց էլ կա, Բայց բացարձակը չի երևի անհատ մի վերջին Արմանը որոշեց Շուշան, ֆոլկլորի պահենց հետաքրքիր է, դա զուտ պատահական, քանի որ հայտնվել ես նրա աշխարհագրական տիրույթում, թե նաև նրա գրականության բանը կա։ Չէ, ասեցի արդեն, ինչ որ ձևով իր այդ բազմա հայացությունը, հա, մի պատմությունը տարբեր ձևերով պատմելու եւ հետաքրքիր է դա գրքում ամեն հոգուները որ անում եմ նաեւ բաց ասում եմ որ սա հղվածական ինչ տեղից է գալիս այսինքն եթե ես ինչ-որ ուզում եմ նարատիվի ձևը ես նաեւ ցնում եմ իրան ինչ-որ ձևով պատմության մեջ ներգրավում եմ իրան Տիգրանույզը պետք է բաժան, որ Տիգրանս Իսկ ես ինչքան գիտեմ Զարոբյան է, ոչ թե Զարուբյան։ Էդ էլ ուն ավելացել ես, ոչ թե։ Այդ վարիանտները կա։ Հա, թե Զարուբյան է լսել, թե Զարոբյան։ Եթե գնաք Զարուբյանի փողոցը, այնտեղ կա ցուցանակներ թե Պլեխանովի փողոցով, թե Զարուբյան, թե Զարոբյան։ Երեք ձևով էլ մեր քաղաքապետարանը չի թերանում իր աշխատանքում, ունենք երեք տարբերակները։ Ես նախընտրեցի Զարոբյանը։ Պլեխանովի կանայք։ Այս են հին հայլին, հա։ Ես հիշում եմ, ես ես ունեմ տանը, հին հին։ Այսինքն որ ինքն է Որ այլևս դիքս է վարում։ մեջ կա է։ Տեղ չկա, տեղ։ Չեմ ասում խաղում, այ։ Այդպես հետո չես թվում արկայքի բան։ Էս է ունեմ։